Եւ բարձրագույնում, եւ նաեւ միջին մասնագիտականում կան այսպես թոշակների տեսակներ, տիկին Իսպիրյանը ավելի ստույգ կասի, որոնք, ինչպես է կոչվում, պետական Պետական նպաստի ձևով հատուցվող գումարն է, բակալավրում, եթե չեմ սխալվում, 5400։ Չէ, չէ, կներեք, այն 70 հազարները։ 60, 60 հազար ասպիրանտների համար։ Չէ, չէ, բայց բանում էլ կա։ Ագրարային, հա, բնագիտական ոլորտի 70 հազար դրամ։ Այո, եւ միջին մասնագիտականներում էլ 50 հազար կա, բայց դե սա բավականին փոքր ուրեմն թիրախի է հասնում։ Մենք մեր ուսանողությունը մոտավորապես 70 հազար է, իհարկե սա խոսքը գնում է պետական բուհերի, ոչ պետական բուհերի, ստացիոնար եւ հեռակա սովորողների մասին, եւ դրանց 83%-ը սովորում է վճարովի համակարգում։ Այո, պետք է նշենք, որ պետությունը ունի քաղաքականություն եւ դրա մասին երկու օր առաջ էլ տենց ինչ-որ հատուկ նշվել է, որ մինչև 30 թվականը երբ Հայաստանի Հանրապետությունը ունենա, բայց այդտեղ կարևոր է այս բառի վրա ուշադրություն դարձնել, մինչև 8 100% ուրեմն պետական ֆինանսավորման բուհ։ Իմ կարծիքով այս նպատակի ամենակարևոր բառը մինչևն է։ Մեկն էլ է մինչև, մեկն էլ է մինչև 8, կեսն էլ է մինչև 8, չգիտեմ, կես բուհ կարող է լինել թե չէ, բայց այսպես բառացիորեն նշված է, ինչպես ասում են, սևը սպիտակի վրա, այսպես բառացիորեն նշված է 2030, ուրեմն զարգացման պետական ծրագիր ՀՀ օրենքում եւ դրանից բխող գործողությունների ծրագիր։